պրոֆեսոր, մանկաբանությունն է, գիտությունների ազգանագազում է Արաբական ինստիտուտի ավագ աշխատող, պատմական գիտությունների տեխնացու դոցենտ Իրանագետ Գովան Իսկանդարյան։ Այսօր մենք խոսելու ենք Իրանի նկատմամբ դաշնակցությունների լրացման մասին եւ ինչպիսի հեռանկարներ բացվում Հայաստանի Շնորհակալություն, իհարկե Իրանի նկատմամբ հետաքրքրությունը ինչպես տեսնում ենք աճում է եւ ոչ մի կերպ չի դադարում, դա ունի իր, այսպես ասած, տրամաբանություն ունի այստեղ, քանի որ իրանային գերհզոր տերություններից է տարածաշրջանը, որ երկար ժամանակ պատժամիջոցների հետ չէր կարողանում իրականացնել քաղաքականությունը, ինչ իրեն բնորոշ էր։ Եվ այս պահին պատժամիջոցների չեղարկումից հետո մենք տեսնում ենք, որ Իրանը այսպես շրջանդային կերպով մտնում է ինչպես համաշխարհային տնտեսական ոլորտներ, այնպես էլ թե գիտամշակութային հարաբերություններ է հաստատում տարբեր երկրների հետ, թե տնտեսական հարաբերություններ են հաստատում եւ քաղաքական բավական լուրջ գործընթացներ է սկսել եւ շարունակում է տարածաշրջանում։ Հենց երկու օր առաջ հայտնի դարձավ, որ Ֆրեդերիկե Մոգերինին այս երկու օրը հանդիպելու է Իրանի արտգործնախարար Զարեֆի հետ եւ որոշելու են նաեւ իհտեղս դրա, որ մարտ ամսվա ընթացքում լինելու է Մոգերինիի այցը Իրանի Իսլամական Հանրապետություն իր խոսքով նույնիսկ հենց պատմական այց է լինելու։ Նշվում է, որ բավական մեծ պատվիրակությամբ են գալու եւ օրակարգում լինելու է տարբեր խնդիրներ, սկսած տնտեսականից, քաղաքականից եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Իրանը բավական լուրջ այսպես մտնում է համաշխարհային քաղաքականության մեջ եւ փորձում է գործոն դառնալ տարածաշրջանում։ Մոգերինին մի հայտարարություն էր եւս արել, որի համաձայն քննարկման թեմաներից մեկն է լինելու նաեւ տարածաշրջանում իսլամական քաղաքական կազմակերպության դեմ պայքարելու գործընթացներ, որոնք իրենք հիմնականում շեշտը դնում են Իրանի Իսլամական Հանրապետության հետ համագործակցելու միջոցով, այսինքն հստակ է սա, որ նրանց այսպես ասած հիմնական ուժը, որ օգնելու է Եվրոպային, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է այս ահաբեկչական կազմակերպությանը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը բավական լուրջ ծրագրեր է սկսել, մենք գիտենք արդեն բիզնես ֆորում տեղի ունեցավ Իտալիայում, Ավստրիայի հետ արդեն կնքել են բավական շատ տնտեսական ոլորտի պայմանագրեր, նույնիսկ արդեն ավիաուղիների առումով սկսել են Իրան-Ճապոնիա թռիչքները, այսինքն բոլոր ոլորտներում մենք տեսնում ենք բավական ակտիվ քաղաքականություն։ Ինձ դուր է գալի այն հանգամանքը, որ Իրանը գնում էր այս բանակցություններին, միևնույն ժամանակ ինքը պատրաստվում էր այդ հաղթանակին։ Այսինքն Իրանը պատրաստ է այդ հաղթանակի դափնիները վերցնելու եւ բավական ակտիվ էր մտնում է խաղի մեջ։ Այնպես չի, որ նրանք պատրաստ չեն այսօր իրականացնել իրենց քաղաքականությունը։ Սա շատ ողջունելի է եւ նրանք բոլոր ուղղություններով են ակտիվանում, ինչպես դեպի Եվրոպա, մենք գիտենք երկու օր առաջ նույնիսկ առաջին այսպես նավթողի տանկերները դուրս եկան, այսինքն գործընթացը սկսված է։ Ինչպես տարածաշրջանում են ակտիվ, բավական լուրջ գործընթացներ է գնում Սիրիայում եւ Իրանը բավական ակտիվ է ստեղ գործում է, որպեսզի պահպանի, գիտենք Բաշար al-Ասադի կառավարումը, մենք երեք տեսանք լուրերով, որ նույնիսկ արդեն Հալեպի մոտակայքում որոշակի հաջողություններ են ձեռք բերում եւ այլն եւ այլն։ Այսինքն Իրանը այստեղ բավական աջակցում է նաեւ Սիրիայի ղեկավարությանը։ Դրա հետ միասին մենք տեսնում ենք նաեւ մեր տարածաշրջանում բավականին ակտիվացում, այդ թվում Հայաստանում, Վրաստանում խոսակցություններ են գնում, որ նույնիսկ այդ վիզայի ռեժիմը պետք է հանվի, որով ըստ իրանական ինֆորմացիայից եկող, որ բավական կմեծանա նաեւ տուրիստների հոսքը, ինչը բնականաբար հավելյալ ֆինանսները թե Հայաստանի Հանրապետությանը, թե Վրաստանին։ Կյանքի կկոչվեն մի շարք ծրագրեր, որոնք ֆինանսական պատճառներով Հայաստանի մասին է խոսքը, ֆինանսական պատճառներով սառեցված են եղել, դրանք կյանքի կկոչվեն եւ մնացածը երևի թե ես պատասխանեմ ձեր հարցերին։ Տնտեսական շուկայում գործելու առումով ինչ փոփոխություններ եք նախատեսում, տեսնում աշխարհի տնտեսության մեջ։ Աշխարհի տնտեսությունը դնենք մի կողմ Իրանի տնտեսության անդրադառնանք, որ սա բավական լուրջ խթան է լինելու Իրանի համար, այսինքն պատժամիջոցների ընթացքում իսկապես արդեն Իրանի ժողովուրդը զգում էր իր վրա այդ խնդիրը, այսինքն սոցիալական առումով բավական ծանր իրավիճակ էր ստեղծվել Իրանի համար։ Եվ այս ամենը իսկապես պետք է Իրանին նոր շունչ առնելու համար։
Սա ուրեմն բավական աշխատեց այս տարբերակը։ Մենք տեսնում ենք, որ նույնիսկ հենց ուրեմն համաձայնագրի կնքումից հետո անմիջապես ռեալը կարգավորվեց, իրանական գումարը կարգավորվեց եւ Իրանը քանզի հայտարարեց, որ ինքը այսպես շրջանալի կերպով մտնելու է նավթարդյունաբերության ոլորտը եւ նավթը արտահանելու եվրոպական երկրներ։ Նավթի առումով չեք կարծում, որ վերադասավորումներ են սպասվում կամ ինչ ուժեր կամ ինչ-որ վերադասավորման առումով մենք տեսանք, որ նավթի գինը մի փոքր ընկավ, սակայն այնտեղ մենք ունենք երկու տեսակի նավթ, այսինքն Սաուդյան Արաբիայի նավթը եւ Իրանի Իսլամական Հանրապետության նավթը, իր այսպես ասած գումարային առումով մենք տեսանք, որ մի փոքր ընկավ, բայց արդեն կայունացում է նկատվում։ Նույնիսկ հայտարարություններ էր գնում, որ Իրանը այնուամենայնիվ կնախընտրի մի փոքր սպասել, ավելի բարձր գնով վաճառել նավթը, քան թե էժան, բայց այսօր Իրանին անհրաժեշտ են այդ ֆինանսները, որպեսզի կարողանան իրականացնել բոլոր այն պրոյեկտները, որոնք ունեն թե ներքին քաղաքականության ոլորտում, թե արտաքին քաղաքականության հորիզոններում իրականացնել։ Մի հարց եւս ցանկանայի անդրադառնալ, մենք երեք մասնակից դարձանք Իրանի Իսլամական Հանրապետության 37-րդ տարեկան, որը բավականին այսպես մեծ նշվեց, եւ հենց թե մարդկանց քանակի առումով, թե իրենց ներկայացնելով զգացում էր, որ իրենց զգում են հաղթողի կարգավիճակում։ Երկրորդը, այսօր Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի կոչով, այսպես կարելի ասել բազմամիլիոնանոց ցույց է տեղի ունենալու Թեհրանում, որի շրջանակներում ժողովուրդը դուրս է գալու եւ իրենց այսպես ասած համակրանքն են ցույց տալու կառավարությանը եւ նրա գործելավոճին։ Այսինքն սա առաջին այսպես ասած միջոցառումն է լինելու պատժամիջոցներից հետո դրանք կարծում եմ մեսիջները, որոնք ուղղում են եվրոպական երկրներին, Միացյալ Նահանգներին, որ մենք համակարծիք ենք մեր կառավարության հետ, սա կարևոր ազդակ է։ Շատ բարի, Իրանը Հայաստանը փոխեցին մասնակցի Ես շատ ցանկանում եմ, որ դա իրատեսական լինի, գործընթացները այս պահին գնում են, որպեսզի վերջնականապես ճշտվեն այդ գումարները, մենք հիշում ենք, որ տարբեր թվերի մասին ենք խոսում, սկզբից 1 միլիարդ, հետո 2.5, հիմա 3.5 միլիարդ դոլարի շրջանակներում, բայց խնդիրը կարողանալու, որ ինքը բավական կարևոր է Հայաստանի Հանրապետության համար, մենք գիտենք դա Իրանի համար խնդիր չէ, նրանք կառուցելու են ընդամենը 60 կիլոմետր, մինչև հասնեն մեր սահմանը, որտեղ Իրանի երկաթգծերի ցանցը բավական զարգացած է։ Այստեղ խնդիրը մենք ունենք, որ մոտավորապես 400 կիլոմետրի շրջանակներում պետք է կառուցենք, եւ այստեղ նրա խնդիրը, որ աշխարհագրական դիրքն էլ մեզ մի փոքր խանգարում է, բնակլիմայական պայմաններ, այսինքն լեռներ են, որտեղ պետք է հատվեն, պետք է կամուրջներ գծվեն, այսինքն բավական լուրջ պրոյեկտ է, որը Հայաստանի Հանրապետությունն է, ես կարծում եմ միայնակ չի կարող անել։ Այստեղ պետք է մենք կարողանանք դոնորներ գտնել, իդեմս միգուցե Ասիական բանկի, Չինաստանի, Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության եւ այս բոլորը շատ մեծ ծրագիր է, որը հաստատ մեկ օրվա անելիք չէ եւ ոչ էլ մոտակա տարին, այսինքն ինքը բավական լուրջ պրոյեկտ է, որը բայց մի բան է, որ ես տեսնում եմ, անկեղծորեն դա տեսնում եմ մեր կառավարության ղեկավարների մոտ, ես այդ քաղաքական կամքը տեսնում եմ այս պահին, որ նրանք ուզում են դա կառուցեն։ Այլ հարց է, կհաջողվի նրանց ներգրավել, դոնորներ հայթայթել եւ այդ ծրագիրը իրականացնել։ Բայց մենք տեսանք թե Սերժ Սարգսյանի ելույթներում, թե Վարշապետ Աբրամյանի ելույթներում, մենք հանդեպ տեսնում ենք, որ նրանք ցանկանում են դա իրականացնել։ Կենտրոն հեռուստաընկերություն տեսեք Իրանը հայտարարել է նաև, որ պատրաստ է 5 անգամ ավելացնել Հայաստան եկող գազը, հա դուք որքանով եք դա իրատեսական համարում։ Ես դա իրատեսական համարում եմ, բայց այստեղ մենք պետք է չմոռանանք այն փաստը, որ մենք այդ գազը ստանում ենք, վերածում ենք էլեկտրոէներգիայի եւ վերադարձնում ենք, այսինքն ավելի շատ ստանալու ենք գազ, ավելի շատ էլեկտրոէներգիա վերածենք եւ վերադարձնենք։ Ես սա այո իրատեսական համարում եմ, եթե նրանք կարողանան համաձայնության գալ գնի եւ ճնշման հետ կապված այսքան խնդիրները կարողանան համաձայնել։ Այսինքն այդ խողովակաշարը թույլ է տալիս այդ ծրագրերը իրականացնել։ Շնորհակալություն։ Պետական պետ պաշտոնյան ունենալ հանրազաններ, ինչ գործողություններ արդեն սկսեիք։ Ես կարծում եմ, եթե ես պաշտոնյա լինեի, ես այսօր չի սկսել գործողությունները Իրանի հետ կապված, որովհետև մենք 10 տարի է տեսնում ենք, որ նրանք դնում են այս բանակցությունները եւ Հայաստանի Հանրապետությունը բոնը առնվազն 3 տարի առաջ պետք է պատրաստված լիներ, կամ բոնը մոտակա ապագայում երբ որ տեսնենք, որ հաղթանակը կարծես թե մոտ է, պետք է կարողանանք մենք ավելի ակտիվ համագործակցել եւ շատ այդ ծրագրեր մշակել, որպեսզի կարողանանք իրականացնել։ Իրանը մի փոքր նաև սպეციფիկ երկիր է, կարող են շատ ծրագրեր մշակել, բայց դրանք կարող են երկար բանակցությունների արդյունքում, այսպես ասած, այս պայմանագրերը
եթե այսպես ներկայացնենք, մաշվեն, կողմ ներվեն, որտեղ Իրանը բավական երկար է բանակցում եւ հասնում է իր համար լավագույն տարբերակին, այսինքն արդյոք մենք կկարողանայինք այն անել, կարծում եմ պետք է կարողանանք աշխատել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը չի կարող ձեռքերը ծալած նստել։ Մեր համար ստեղծվել է իսկապես մի իրավիճակ տարածաշրջանում, որից մենք կարող ենք իսկապես օգուտներ քաղել եւ պետք է նշեմ, որ թե ուրեմն դեսպանի երեկվա ուղերձում դա նկատվեց, թե մի շարք անձնական ուրեմն այսպես խոսակցություններից մենք գալիս ենք, այսպես արմիր գծով գնում է Հայաստանի Հանրապետությունը մեր բարեկամ երկիրն է, մենք չենք խորանում մեր բարեկամներին։ Այս նախադասությունը կարմիր գծի նման բոլորի շուրթերից հնչում է, որտեղ նրանք շատ լավ հիշում են, որ երբ որ Իրանը պատժամիջոցների տակ է, երբ որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը անընդհատ բանաձևեր էր ընդունում Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ, Հայաստանը միշտ եղել է Իրանի կողքին։ Եթե չի էլ կարողացել բացեի բաց, ուրեմն աջակցել Իրանին, գոնե չեսօգնություն է պահպանել, այսինքն երբեք դուրս չի եկել Իրանიდან, եւ սա հենց հիշատակվում են բարձրաստիճան ղեկավարները նշելով, որ Իրանն այն երկիրն է, որ երբեք չի մոռանում իր բարեկամներին։ Վերադառնալու հարցը նրանից գիտե, որ այլ ձևով հարցը ինչ է արվում, դուք ինչ եք տեսնում Հայաստանի կողմից, ճիշտ է արվում, թե ոչ, ինչ պետք է արվի, ինչ խորհուրդ կա։ Այո, շնորհակալություն, ուրեմն այսպիսի մի խնդիր կա, քանի որ Իրանը փակում է, վարում է պրոտեկցիոնիստական քաղաքականություն իր ապրանքների նկատմամբ, այսինքն բոլոր երկրներից, սա միայն Հայաստանին չի վերաբերում, բոլոր երկրներից բավական դժվար է ապրանքը մտնում Իրանի Իսլամական Հանրապետություն, գոնե մինչև վերջերս, այսինքն ինքը իր սեփական արտադրողին է պաշտպանում, որպեսզի կարողանա շուկան բավարարել իր ապրանքներով։ Բայց այս պահին, քանի որ նրանք պատժամիջոցներից դուրս են գալիս, այսինքն նրանք կարողանալու են շատ հեշտությամբ մտնել համաշխարհային շուկա եւ իրենք է պետք է բաց լինեն այլ երկրներից ապրանքների ներմուծումը երկիր։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է որ արդեն գործընթացներ սկսած լինի, գոնե սկսենք որոշակի ապրանքներից, լիցուք թե 30 անուն ապրանքներ մենք ներկայացնենք, որ եկեք այս ապրանքների վրա տոկոսադրույքը փոքր իջեցնենք, որպեսզի մեր արտադրողներ կարողանա ապրանքներ բերել եւ այսպես սկսենք առևտրաշրջանառությունը։ Չմոռանանք, որ Հայաստանի-Իրան հարաբերությունների հենց հիմնարկի ժամանակ առևտրական պայմանագրի շրջանակների 3-րդ էջի համաձայն նշվել էր, որ Հայաստանին պետք է տրվի կարտոնյա իրավիճակ, առևտուր իրականացնելու համար այսօր եկել է այդ օրը։ Այսինքն նրանք արդեն ազատ են, այդ պատժամիջոցների տակ չեն խեղդվում, կարող են բացվել եւ մենք որոշակի ապրանքներ մտցնել եւ մեր առևտրաշրջանառությունը մի փոքր մեծանա։ Ես ուղղակի ուզում եմ ստատիստիկա մի փոքր ներկայացնեմ, մոտավորապես 600 անուն պարսկական իրանական ապրանք մտնում է Հայաստան, Հայաստանից ընդամենը 100 անուն ապրանք է մտնում։ Հայաստանում տարբեր տվյալներով գրանցված է մոտավորապես 2000 իրանական, այսպես ասած, ընկերություններ Իրանի Իսլամական Հանրապետությունում 0։ Այսինքն մենք պետք է այս սառույցը կոտրենք, ժամանակը եկել է։ Եվ կարծում եմ, եթե ես որպես փորձագետ դա հասկացել եմ, կարծում եմ ղեկավար մարմիններին արդեն պետք է խորհուրդ տվասնեն եւ կարծում եմ նրանք պետք է այս քայլերը արդեն իրականացրել։ Հուսով եմ։ Տնտեսական ազատ գոտի գույություն։ Այո։ Արդյոք մենք լիարժեքորեն օգտագործում ենք այդ հնարավորությունը։ Իրանի հետ կայուն։ Իրանում այո, առասում մենք գիտենք, որ ընդամենը իմ տվյալներով մեկ ընկերություն է, որ այս պահին գործում է Իրանում, դա Շենն է, մենք գիտենք դա Շեն տեքստիլ, Շեն տարբեր կոնցեռը, Շեն կոնցեռնը արդեն այնտեղ ներկայացություն ունի։ Արասը բավական եղել 2004 թվականից է բացվել, բայց այդքան էլ լավ չէին աշխատում։ Այս 2-3 տարին է, որ բավական ակտիվ սկսեցին աշխատել, Հայաստանի ներկայացուցիչներից այս պահին միայն փորձում է Շենը մուտք գործել ազատ այդ առևտրի դուռը։ Իրանի եթե հարցեր կան հանեցեք, Իսկանդարյան Իրանի ամենահատուկ ներկայացուցիչը օրեր առաջ նշել է, որ Իրանը ցանկանում է մասնակցել Ղարաբաղի հարցի կարգավորմանը։ Ձեր կարծիքով ինչու որոշ փորձագետներ սա կապում են Իրանի տարածաշրջանային վիճակ դառնալու հետ։ Շնորհակալություն հարցի համար, այս հարցի մասին ես ինքս եմ ուրեմն այդպես բացատրություններ տվել, մեկնաբանել լրագրողներին։ Այստեղ մի հարց է, Իրանի Իսլամական Հանրապետությունը եղել է դաշնորհ, մենք գիտենք 90-ականների սկզբին եւ բավական ակտիվ մասնակցել է եւ բավական դրական գործընթացներ ապահովել է, այսինքն մենք այնտեղ ունեցել ենք գերիների մոտավորապես 3-4 օր զինադադար է եղել, գերիների փոխանակում, աջունների փոխանակում, այսինքն նրա շնորհիվ դա եղել է, բայց դրանից հետո ուրեմն ձևավորվեց Մինսկի խումբը, որը այս տարիների ընթացքում գործել է եւ գործում է։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությանը այս պահին ձեռնտու չէ փոխել ֆորմատը,
որտեղ եթե մենք փոխում ենք ֆորմատը, բնականաբար Ադրբեջանը հայտարարելու է, որ եթե ֆորմատը փոխում ենք, ապա ես ցանկանում եմ տեսնել այս ֆորմատի մեջ նաև Թուրքիա։ Եվ այստեղ մենք որևէ բան չենք կարող ասել։ Իսկ սա մեծ բացարձակապես ձեռնտու չէ տեսնել Թուրքիայի այս խմբի մեջ։ Դրա համար կարծում եմ, որ պետք է պահել ստատուս քվոն, այսինքն Մինսկի խմբին մենք թույլ ենք տվել, նրանք մասնակցում են, Ադրբեջանը թույլ է տվել, նրանք մասնակցում են, եւ պետք է սպասենք գործընթացի ավարտին։ Սա է իմ կարծիքով ճիշտ տարբերակը։ Ընտրել։ Այդ ամեն դեպքում Ինչ աշխատում փոքր ակտիվություն։ Այսինքն նրանք Իրանը դերակատարությունը, Իրանի դերակատարությունը տարածաշրջանում կարծում եք, որ կավելանա, թե ոչ։ Անշուշտ կավելանա։ Եթե կավելանա Ղարաբաղյան հարցի շուրջ։ Ղարաբաղյան հարցի, պետք է նշենք, որ Իրանի, այսպես ասած, մեխը, առանցքային հարցը սա է, որ խնդիրը պետք է լուծի խաղաղ բանակցությունների միջոցով, քանզի սա նաև իրեն ձեռնտու չէ իր սահմանների մոտ տեսնել պատերազմական իրավիճակ։ Բայց միևնույն ժամանակ Իրանի Իսլամական Հանրապետությունը հայտարարել է, որ ճանաչում է Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Սա ևս ունի բացատրություն, քանզի ինքը ևս ունի էթնիկ տարբեր խմբեր, որոնք եթե ինքը այսօր ճանաչի Ղարաբաղին, վաղը նրանք են գործի կանգնելու։ Այսինքն բացատրություն իսկապես կա, բայց նա պատերազմի ժամանակ բավական աջակցություն եղել է Իրանի Իսլամական Հանրապետության կողմից։ Այսինքն, եթե այսպես ավելի պատկերավոր ներկայացնենք կամ ավելի փաղաքացիաբակի բացենք Իրանը վարել է բալանսավորված քաղաքականություն պատերազմի ժամանակ եւ այսօր էլ կրկին վարում է բալանսավորված քաղաքականություն թե տարածաշրջանում թե հատկապես Կովկասում։ Խոսելով տարածաշրջանի զարգացումների մասին, ինչ եք կարծում Ռուսաստան-Թուրքիա այս զարգացություն հարաբերությունների, որը չգիտես թե ինչ զարգացում ունենա եւ ամենավատ զարգացման դեպքում ինչ եք կարծում Իրանի դիրքորոշումը ինչպեսի Դերքույր տվությամբ ես Ռուսաստան-Թուրքիան չեմ մեկնաբանի, այդ մասնագետը չեմ, բայց ակնհայտ է, որ Իրանի Իսլամական Հանրապետության հեղինակությունը տարածաշրջանում մեծանալու է։ Այդ արդյունքում, քանի որ գիտենք տարածաշրջանում ազդեցիկ պետություններն են առավելապես, Սաուդյան Արաբիան, Թուրքիան եւ այս պահին արդեն Իրանի Իսլամական Հանրապետությունը գալիս է այս դիրքերում, այսինքն Թուրքիան նահանջում է, Սաուդյան Արաբիան մի փոքր ավելի հեղինակ ազդվում է, քանզի Միացյալ Նահանգները, որը Սաուդյան Արաբիայի թիվ 1 դաշնակիցն է, այսպես կարելի է ասել, մի փոքր շբացում են եւ իր ժողովուրդը տեսնում են, թե մեր երկիրը, մեր այսպես դեմոկրատական երկիրը ինչպիսի պետության հետ է համագործակցում։ Այսինքն Սաուդյան Արաբիան ևս մի փոքր զիջում է իր դիրքը եւ այստեղ մենք ակնհայտորեն տեսնում ենք Իրանի Իսլամական Հանրապետության դիրքի կայունացումը, հատկապես այն փաստակի ներքո, որ նրանք համագործակցում են Ռուսաստանի Դաշնության հետ Սիրիայի հարցում, այսինքն իսկապես Իրանը բավական լուրջ ազդեցիկ գործոն է դառնում տարածաշրջանում։ Հարցը ստեղծել է, մի քանի առաջ, մի քանի շաբաթ առաջ մեր կողմեն Վարդանյանը հայտարարել, որ Հայաստանը կարող է լինել Հոնկոնգ Իրանի համար։ Արդյոք դա այսպես սխեմիկալ է այդ իմաստով, ու նկատի ունի, որ գործարարը գալու են ընտրապել ընտանիքները Հայաստանում։ Ես կասկածում եմ, շնորհակալություն։ Այս մեկ հարց, երկրորդ հարցը վերաբերում է սահմաններին, այսինքն ես որքան որ հիշում եմ վերջնական, որ Իրանն այդել են, մեր բեռնատարները չէին կարող մտնել, հարց մեր մեքենաները այդպես սահմանը տնօրինական մեծ մասշտաբի ֆերմերություն կամ չեն կարող։ Բնականում չեն կարող։ Հա, չեն կարող։ Հիմա փոփոխվում է դա, այսինքն հայկական բեռնատար մեքենաները կարող են ինտերնետներ թե չէ։ Շնորհակալություն, առաջին հարցին անդրադառնալով Վարդանյանի հարցազրույցին, ես կարծում եմ ինչպես յուրաքանչյուր բիզնես ծրագիր սկսում է երազանքից։ Եվ ես ձեզ խնդրում եմ երազանքներին կամահրանքով մի մոտեցեք, որովհետև այդ երազանքների արդյունքում է, որ ծնվում է։ Եթե մենք նայենք Հոնկոնգի պատմությունը, վերջին 80 տարիների ընթացքում մենք կտեսնենք, որ իսկապես դա մի երազանքի արդյունք եւ բավական աշխատանքի շնորհիվ է դա դարձել Հոնկոնգ։ Այսինքն ասելս որ Ռուբեն Վարդանյանը սա բառացի չի նշում, նա նշում է, որ մենք պետք է մեր առաջ դնենք այդ երազանքը եւ փորձենք ամեն օր աշխատելով հասնենք դրան։ Բայց կան կետեր, որոնք ես մի փոքր վերապահումով եմ մոտենում։ Դիցուք թե հենց վերջին նշացավ, որ գործարարները կգան Իրանի Իսլամական Հանրապետությունում բիզնես կդնեն, իսկ նրանց ընտանիքները կապրեն Հայաստանի Հանրապետություն։
Այնպես չի, որ Հայաստանից Իրան 15 րոպե ճանապարհ է, չէ՞։ Այսինքն ունեն եթե մեքենայով գնան դա 8-9 ժամ է տևելու, եթե ինքնաթիռով գնան մոտ ժամուկես 2 ժամ է լինում։ Այսինքն այստեղ ես ունեմ հարց. ինչու Հայաստանի Հանրապետություն եւ ոչ օրինակ, ինչու Երևանում եւ ոչ Ստամբուլում։ Եվրոպական այսպես տիպի քաղաք է եւ բավական ավելի աշխուժ կյանքով։ Այսինքն, այստեղ ես մի փոքր վերապահումով եմ մոտենում, բայց մնացած մյուս հարցերի հետ կապված ունեմ որոշակի կարծիքներ, այսինքն այո համագործակցության համար բացվել է լայն դաշտ եւ մենք պետք է օգտագործենք, սա մեր համար ռեալ հնարավորություն է եւ չօգտագործելը բավական անհետություն կլինի։ Երկրորդ հարցը, եթե հիշեցնեմ Սուրապ Բեռնատարերը, հիշեցի։ Բեռնատարերը, այո, այդ խնդիրը միշտ եղել է, Հայաստանի Հանրապետության բեռնատարերը սահմանից չեն անցել, մինչդեռ Իրանի Իսլամական Հանրապետության բեռնատարերը ոչ միայն Հայաստանն են հատել, նույնիսկ անցել են Վրաստան, այլ նաև Երևանում են կարողացել կանգնել եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, այնտեղ որ մենք նշեցինք 30 անուն ապրանքների մասին, կարծում եմ նաև այս խնդիրները պետք է բարձրացվեն, որ այսինքն այն ինչ որ ձեզ է կարելի, նաև մեզ պետք է թույլ տրվի, այն ինչ որ մեզ չի կարելի, պետք է ձեր մոտ էլ կանգնի։ Կարծում եմ, որ եկել է այդ ժամանակը, երկու երկրներն էլ արդեն պատրաստ են իրավահավասար սկզբունքներով համագործակցել։ Սա կարծում եմ մեր ղեկավարության այսպես առանցքային կողմը պետք է լինի։ Այս հարցերում պետք է աշխատանքներ տարվի իրական։ Այդ խնդիրը դեռևս 2000-ականներից է գալիս բեռների տեղափոխման ու բավական լուրջ քննարկումներ է եղել։ Դա պատժամիջոցների իրականում այնքան էլ կապ չունի։ Պարզապես նույնը մենք եթե վերցնենք, վիզայի ռեժիմի հանելու խնդիրը, նրանք միակողմանիորեն հանեցին Վրաստանի եւ Ադրբեջանի այսպես բարի կամքի դրսևորում, որովհետեւ նրանք իրենց կողմից հանեն, բայց նրանք չհանեցին, հետո Իրանը վերաձևակերպեց իր մոտեցումները ասած։ Այսօր արդեն հայտարարվում է, որ Հայաստանի հետ երկկողմանի պետք է հանեն վիզային ռեժիմը։ Այսինքն սրանք բաներ են, որոնք իրականում այդքան էլ կապ չունեն պատժամիջոցների հետ։ Եվ եթե կարելի է ցնցնել, եւ եվրասիական տնտեսական միությունը համապատասխան խոսքում էր մասին, որ սա հնարավորություն է Իրանի գործընկերների համար Հայաստանում ներդրում անել, բացել բիզնես եւ դուրս գալ եթե Հայաստանում Հիմա այո, միևնույն է կա, որտեղ մենք ԵՏՄ շրջանակներում առանց այսպես ասած լուրջ գումարների ենք ապրանքապահությունը իրականացնում, իսկ Իրանը այնուամենայնիվ պետք է գումարներ վճարի։ Այստեղ ծրագիրը մի փոքր այլ է։ Մենք առաջարկում ենք նորից մեր կառավարությանը մի շարք Ես խորհրդի կարգով ներկայացրել եմ, որ կարող են այսպիսի ծրագիր մշակել, այսինքն կիսաֆաբրիկատ, այսպես ասենք կիսաֆաբրիկատ ապրանքը կարող է գալ Հայաստանի Հանրապետություն, ամբողջական տեսքի հասցնենք, վրան փակցվում է։ Արտադրված է Հայաստանի Հանրապետությունում եւ ԵՏՄ շրջանակներում շատ հանգիստ ինքը տարածվում է։ Սա մեկ, երկրորդը Հայաստանի Հանրապետությունը նաեւ մենք գիտենք եւ միության հետ ունի արտոնյալ որոշակի գործընթացներ, այս շրջանակում մենք կարող ենք օգտակար լինել Իրանի Իսլամական Հանրապետության։ Այսինքն ոչ այնքան օգտակար, ոչքան եւ փոխադարձ օգուտ ունենալու պարագայում։ Այս շրջանակներում կարող է նաեւ մեծանալ մեր շրջանակությունը։ Եթե կարելի է ոլորտներում մենք կարող ենք հատկապես մեր համագործակցությունը այս պահի դրությամբ ամենաակտիվը թերևս էներգետիկան է եւ նույնիսկ բոլոր ղեկավար պաշտոնյաները նշում են, որ էներգետիկան այն ոլորտն է, որ իր հետևից տանում է ամբողջ հայ-իրանական հարաբերությունները, իսկ հայտարարում բայց էներգետիկան կխորանա, միանշանակ կխորանա, մենք գիտենք, որ այս պահի դրությամբ կառուցում են երրորդ էլեկտրահաղորդման լարերը, մեր հեկի կառուցումն է այսպես բավական ակտիվ տեմպերով գնում, այսինքն սրանք լինելուց հետո մենք նոր հարցը հնչեց, ավելի շատ գազ կմտնի, ավելի շատ էլեկտրոէներգիա կգնա, այսինքն էներգետիկայի ոլորտում մենք ունենանք առաջընթաց, բայց ես հույս ունեմ, իմ հույսն այն է, որ առևտրաշրջանառության մեջ մենք պետք է կարողանանք հասնել որոշակի հաջողությունների, թեկուզ սկսելով այն, որ ես առաջարկեցի 30-40 ապրանք անուններից, այսինքն այն ապրանքները, որոնք մեր համար մենք արտադրում ենք եւ մեր համար կարեւոր է եւ դրանք կարողանանք հանգիստ մտցնել Իրանի Իսլամական Հանրապետության շուկա։ Եվ հույս ունեմ, որ դրանք չեն լինի հումքեր կամ ասենք ջարդոններ կամ այդ կարգի, այսինքն պատրաստի ապրանք մենք կարողանանք
մտցնել։ Հաճախ ասում են, դե լավ Հայաստանի Հանրապետությունը ինչ է արտադրում։ Մի հատ մենք նայենք, մենք Եվրոպա ինչ է տանում։ Բելգիա ադամանդ ենք արտահանում, որքան է զարմանալի է Միացյալ Նահանգներին մեղր ենք մատակարարում, թեկուզ փոքր ծավալներով։ Մենք հակառակից պետք է ինչի կարիք ունի Իրանը իհարկե ունի, այն Իրանը մեծ շուկա է, Իրանը մեծ շուկա է, մոտ 80 միլիոնանոց, այսինքն մենք ինչ էլ տանենք, մենք ունենալու ենք այնտեղ սպառող, որոնք իդեպ արդեն ինչ որտեղ հոգնել են իրենց արտադրանքից եւ ցանկանում են նոր արտադրանքներ։ Խոսք չկա, մեքենաշինություն մենք չենք կարող ինչ-որ բան արտադրել, ասենք մեր երազ մագնիշի մեքենան որևէ կերպ այնտեղ չի կարող լինել, բայց ասենք որոշակի ապրանքներ մենք կարող ենք, առաջինը, թիվ առաջին ապրանք, ջուր, այդ մարդիկ ինչքան ջուր տանեն, իրենք ունեն դրա կարիքը, հյութեր, ինչքան տանենք մենք ունեն այդ մարդիկ այդ հյութերի կարիքը, այսինքն սրանք են ապրանքներ են, որոնք ունեն այդ պահանջարկը, մնում է, որ սրանց շուրջ մենք կարողանանք բանակցել։ Թեկուզ մեր մոտ, օրինակ, թեյի տարբեր տեսակներ ենք, Իրանում բավական զարգացած է թեյի արտադրությունը, բայց մենք ունենք մասուն, ուրց, դաղց, միգուցե սրանք մենք կարողանանք կազմակերպել, թեկուզ փոքր քանակով, բայց մտնենք շուկա։ Իսկ ինչու մինչ այժմ մենք այդ չենք կարել։ Մենք ես արդեն ասացի, որ դրանք պատժամիջոցների տակ են եղել եւ հայկական, ոչ միայն հայկական, այլ ընդհանրապես համաշխարհային ապրանքը բավական դժվար է մտել, այսինքն նույն այդ ուրցի վրա այնպիսի հարկ կլիներ, որ հասարակ իրանցին իր համար ավելի հարմար կլիներ պարսկական արտադրության թեյը, քան թե Հայաստանի էկոլոգիական մաքուր սարերի ուրցը։ Մի այսպեսի հարց չկա, ես այսպեսի հարց տամ։ Երևի տողակարգին այսպես ինչպես է կարծում, ինչպեսին է տեսնում Հայաստանում իրանցիները ինչպես է վերաբերվում։ Ես դա սովորական չեմ համարի, արդեն նշեցի, որ ամենաբարձր մակարդակով հայտարարել է, որ Հայաստանը մեր բարեկամ պետությունն է, այսինքն եւ նույնիսկ նշվել է Սաթ Ահմադինեժադից Հայաստանի Հանրապետության հետ հարաբերությունները դրանք հատուկ հարաբերություններ, այսինքն դա սովորական Այո, դա քաղաքական նշանակության այո։ Ինքը ավելի շատ ինքը քաղաքական ծրագիր է լինելու, բայց եթե դա կառուցվի, իհարկե մեզ ավելի ձեռնտու է լինելու երկաթգծով բեռները տեղափոխել, քան թե մեքենաներով տեղափոխել։ Այսինքն այս առումով երկաթգիծը բնականաբար օգտագործվելու է։ Եվ կարևորվելու է բնականաբար, բայց այս պահի դեպքում այս ծրագիրը ինքը առավել քաղաքական ծրագիր է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը դուրս գա մեր կուսակցությունից, նաև Իրանը ալտերնատիվ ճանապարհ ունենա հետագայում Հայաստանի վրայով դուրս գալ Վրաստանով, Ռուսաստանով կամ չգիտեմ այլ ճանապարհներով, ոնց Եվրոպա, այսինքն այս պահի դեպքում Իրանը ինչպես է դնում Եվրոպա, միայն Թուրքիայի վրայով, այսինքն եթե Թուրքիայի հետ խնդիրներ են առաջանում, իր համար դա խնդիր է դառնում։ Իրենց անհրաժեշտ է, այնպես որ միայն մեզ է անհրաժեշտ, իրենց անհրաժեշտ է ալտերնատիվ ճանապարհ, դա կլինի, թե երկաթգծի հետ կապված դա կլինի, թե գազատարների հետ կապված, թե նավթատարների նավթամուտների, այսինքն նրանց անհրաժեշտ է ալտերնատիվ ճանապարհ, բացի Թուրքիայից դեպի Եվրոպա գնացու։ Հայաստանի Հանրապետության համար բնականաբար առաջին տեղերից է, իսկ Իրանի Իսլամական Հանրապետությունը ավելի զգուշավոր է։ Երբ որ հարցում ես, ասում եմ, իսկ դուք գումարը գտել եք արդեն։ Այստեղ գումարի խնդիր է, որոշակի տվյալներով դա 3 միլիարդ 500 միլիոն է կազմում, որը այս պահի դրությամբ մենք չունենք։ Եվ հայտնի չէ, մենք կարողանալու ենք գտնել այդ գումարը, թե չենք կարողանալու գտնել այդ գումարը։ Այսինքն այս պահին նշել Իրանից, քեզ համար դա առաջնությունների որակն առաջի հարցը դա գտել եք գումարը։ Մի հարց կարելի է։ Если мы Այս պահի դրությամբ միանշանակ էներգետիկը իրենց համար, որտեղ էներգետիկը դա ռեալ է։ Էներգետիկը դա ռեալ է, իրական է։ Իսկ երկաթգիծը դեռ պետք է շատ ջրեր հոսեն, պետք է կարողանանք այդ գումարները հայտնել, պետք է կարողանանք կառուցել։ Իմ համար մի փոքր խնդիրներ կա, ես խնդիրներ տեսնում եմ։ Չմոռանանք, որ ժամանակին բավական քննարկվում էր Քաջարանի թունելի կառուցման ծրագիրը։
այդ խորհուրդը մենք չկարողացանք իրականացնել, գումարները չկարողացանք հայտարարել եւ չկարողացանք այդ լերը ուղղակի ծագել, դա մեկն էր ընդհանրապես, իսկ երկաթգծի դեպքում երկաթգիծը չի կարող չէ պարզապես բարձրանքը պետք է հատելով գնա, այսինքն մենք եթե չկարողացանք քաջարանի խնդիրը լուծել, ես չգիտեմ մենք կարողանալու ենք, այսինքն կարողանալու ենք նախ հայտարարել գումարները եւ հայտարարելուց հետո կարողանալու ենք այդ ամբողջը իրականացնել, լիահույս է, որտեղ դա իսկապես Հայաստանի Հանրապետության համար շատ կարևոր է։ Հասկանում եմ։ Կապված